Ասեց, Հայաստանում ապուենի հարստացում այսօր հանդիսանում է մեծ խնդիր, թե ոչ։ Իհարկե, մեծ խնդիր է։ Իհարկե, մեծ խնդիր է։ Ես ոչ ապուրինի աղքատացել եմ ես, ոչ թե հարստացել։ Հարստությունը, որ հսկայական է լինում, առանց ապուրինի քայլերի նման հարստություն չի կուտակվում։ Չէ, շատ մեծ։ Խնդիր է, իհարկե խնդիր է։ Տեղյակ եք, որ ՄԱԿ-ի կոռուպցիայի դեմ կոնվենցիան հնարավորություն է տալիս քրեականացնել ապուենի հարստացումը, հետ վերականգնել համապատասխան գույքն ու եկամուտները, ինչպես նաև քրեական պատասխանատվության ենթարկել ապուենի հարստացման մեջ մեղադրվող պաշտոնատար անձին։ Հնարավորությունը միշտ էլ կա։ Համապատասխան գույքն։ Այդ ամենակիչը պիտի սովետական կարգեր վերադառնան, հա՞։ Բայց ժամանակ էին կուլակաթափանում մարդկանց։ Իհարկե տեղյակ եմ, որ նման հնարավորություն կլինի, ուղղակի դա իհարկե քրեական հետապնդման ենթակայա։ Այո, տեղյակ եմ, որ այդպես կոնվենցիա կա։ Ոչ, տեղյակ չեմ։ Նման տեղեկություն չունեմ, ճիշտ ասած։ Գիտեք, որ ներկայումս քաղաքացիական հասարակության կազմակերպությունների հակակոռուպցիոն կոալիցիայի առաջարկով Հայաստանի Հանրապետության կառավարության հետ աշխատանքներ են տարվում Հայաստանի Հանրապետությունում ապուրինի հարստացման քրեականացման ուղղությամբ։ Չէ, չգիտեմ, բայց ուրախ եմ, որ նման աշխատանքներ տարվում։ Ես ուրախ կլինեմ, որովհետև ես երևի միջինից էլ ցածր ապրող մարդ եմ, կուզեի, որ մի քիչ հավասարություն լիներ հասարակության մեջ։ Այսուտ բան հրավալիր։ Իսկ դուք կողմ կլինեք, որ լավոնց։ Տեղյակ չեմ, չէ, ճիշտ ասած ոչ, ճիշտ տեղյակ չէ։ Չէ, տեղյակ չեմ։ Էդ էլ տեղյակ չեմ։ Կողմ եք, որ Հայաստանում ապուրինի հարստացումը քրեականացվի և պաշտոնատար անձն ինքը դատարանի առջև հիմնավորի իր գույքի և եկամուտների օրինականությունը ապուենի հարստացման մեղադրանքի դեպքում։ Շատ ուրախ կլինեմ, շատ, որովհետև անարդարությունն արդեն չափուսահման կորցրել է։ Չի լինի այդ բանը, բայց շատ կցանկանայի որներ, բայց չի լինի։ Նոր պետք չի լինի, դա ուղղակի օրենքը պետք կիրառվի։ Անշուշտ, անշուշտ։ Երևի հա, երևի հա։ Իհարկե կողմ եմ։ Եթե ասեմ ոչ, կհավատաք։ Իհարկե այո։